Գյումրիում 109,453 ընտրողից գնաց ընտրության 26,417-ը կամ ընդամենը 24.14%-ը։ Հաղթանակը Պալասանյան Դաշինքինն էր։ Պահպանողականությունից զարմանալ չարժե, ասում է Լևոն Բարսեղյանը։ Օրինակ Գյումրիում 58 հոակները համայնքապետարանի աշխատակազմի հետ մոտավորապես 1820-1840 հոգի են, այդքան ընտանիք, եթե բազմապատկում եք 3-4 քվեով, ստացվում է մոտ 8-9,000-10,000 քվե։ Պալասանյան Դաշինքի օգտին քվյարկեց 9,631 գյումրեցի։ Սամվել Պալասանյանը չմասնակցեց ընտրություններին, ինչու թերևս կարելի է ենթադրել, իշխանական շրջանակներն արդեն իսկ շշնջում էին հնարավոր քերական գործերի մասին։ Առաջին համարը Վարդգես Սամսոնյանն էր, Պալասանյանի թիմակիցը։ Դաշինքը ստացավ 14 մանդատ, քաղաքացիական պայմանագիրը 11, Զարթոնք ազգային քրիստոնեական, Հայաստանի հանրապետական և ապրելու երկիր կուսակցությունները համապատասխանաբար 4 և 2-ական մանդատներ։ Պալասանյան Դաշինքը կարող էր սեփական թեկնածուին ընտրել քաղաքապետ հարաբերական մեծամասնությամբ։ Սակայն սկսվեցին կուլիսային բանակցություններ, պարտված քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչների ակտիվ մասնակցությամբ։ Ընտրություններից շուրջ 10 օր անց, երբ բանակցությունները դեռ անպտուղ էին, հոկտեմբերի 28-ին ԱԱՑՄ Պերման ենթարկեց քաղաքապետարանի աշխատակիցների, այդ թվում Պալասանյանի մերձավոր շրջանակներից։ Ազգային անվտանգության ծառայությունը հաղորդեց, կաշառքի գործով ձերբակալվածներ կան։ Ազգային անվտանգության մարմինները շարունակում են հետևողականորեն ձեռնարկել քրեադատավարական և ինչ տեղի ունեցավ բանակցող տղամարդկանց հետ կուլիսներում կամ ձերբակալվածների հետ ազգային անվտանգության ծառայության նկուղներում դժվար է ասել։ 2 օր անց, հոկտեմբերի 35-ին, կուլիսներից դուրս եկան կանայք, ձեռք ձեռքի սեղմեցին և հայտարարեցին. Պալասանյան Դաշինքն ու քաղաքացիական պայմանագիրը հուշագիր են ստորագրում։ Քաղաքապետ դարձավ Պալասանյան Դաշինքից Վարդգես Սամսոնյանը, երկու փող քաղաքապետերի պաշտոնները բաժին հասան քաղաքացիական պայմանագրին։ Շատ ուրախ եմ, որ մեր քաղաքական ուժերը կայացրին այդպիսի որոշում։ Սուրեն Պապիկյանի ազգականին տրվեց փող քաղաքապետի պաշտոններից մեկը, մյուսը ստանձնեց ԿՊԵ-ական, մեկ այլ ներկայացուցիչ Դավիթ Արուշանյանը։ Որոցը քաղաքնի պայմանավորվածություններ մենք չենք ունեցել, այն ինչ պայմանավորվածություններ կան, ամբողջը հրաբարակված են։ Ունեցած քվեների պարագայում ինձ համար զարմանալի էր, որ տեղակալների երկու պաշտոնները տրվեցին քաղաքացիական պայմանագրին, այնտեղ բաժնի վարիչների մասին էլ կարելի է խոսել իհարկե, բաժինների պետերի։ Բայց ես կարծում էի, որ նման կոալիցիայի դեպքում, երբ 36% կարծեմ տարել էր Պալասանյան Դաշինքը, 29%, եթե չեմ սխալվում, ստացել էր ԿՊ-ն, կարող էր այդպիսի մեծ շռայլություն թույլ չտալ իրեն Պալասանյան Դաշինքը և այդ երկու տեղակալի պաշտոնը չտար, բայց այնուամենայնիվ բանակցողներն են որոշում, ես չգիտեմ այնտեղ ինչով են առաջնորդվել, ինչ շահերով են առաջնորդվել, ժամանակը ցույց կտա այդ շահերը եղել են համայնքի շահերը, թե եղել են անձնական շահեր։ Պարտված քաղաքացիական պայմանագիրը, սակայն, շարունակում է քաղաքապետարանն ու պաշտոնների փայատեր դառնալ, 14 բաժիններից 4 բաժնի պետի պաշտոն այս պահին Թափուր է, երկուսում արդեն ԿՊԵ-ականներ են տեղավորվել։ Շատ պարիտերացիական աշխատանքով մենք ապացուցում ենք այն ուժերին կամ անադներին, որոնք փորձում են միֆ ստեղծել, որ մեր մեջ եղել են ճնշումներ կամ բացասական ազդեցություններ ունեն մեր համատեղ աշխատանքի համար։ Իսկ ինչպես է տեղ ունենում քաղաքի կառավարումը, ընդդիմադիր և իշխանամետ ուժերի համագործակցությունը, Զարթոնք խմբակցության ղեկավարն ասում է, մթնոլորտը կառուցողական է։ Համայնքապետի, փոխհամայնքապետերի հետ մեր աշխատանքային հանդիպումների արդյունքները ցույց է տվել, որ չկա անձնական շահ։ Այսինքն ստեղծել ենք մի այնպիսի աշխատանքային միջավայր, քաղաքապետ, փոխքաղաքապետեր և խմբակցության ղեկավարներ, հավատացեք, երևի շաբաթը 1-2-3 անգամ մենք հանդիպումներ ենք և քննարկում ենք այս կամ այն հարցի։ Լևոն Բարսեղյանն ասում է, դատելով հանգամյա զարգացման ծրագրի զգալի փոփոխություններ չեն նախատեսվում։ Սկզբունքորեն չի տարբերվում, նախկինում եղած հանգամյա և դրանից ավելի վաղ եղած։ Ինչ է կարծում, որ պիտի տարբերվի։ Որովհետև քաղաքն ունի շատ ծանր մարտահրավերներ, որոնց լուծումները դրանց մեջ պիտի երևային։ Հեղափոխական մոտեցումներ կան, պարզապես դրանք ընդգրկված չեն հնգամիա զարգացման ծրագրում, պարզաբանում է ԿՊԵ-ական փող քաղաքապետը։ Մենք փորձում ենք նաև մեր հեղափոխական մոտեցումներով, որը չի նշված հնգամիա ծրագրի մեջ, հեղափոխական մոտեցումներով շարժվել առաջ։
Իսկ ինչ է ասում Գյումրիի քաղաքապետը, ինչպես ընթանում քաղաքի կառավարումը։ Գյումրիի նորանշանակ քաղաքապետի պաշտոնավարման 104-րդ օրն է, լռությունը չեն ցանկանում խախտել եւ խոսել լրատվականների հետ։ Ասում են, այս փուլում կշարունակեն լռել։ Արմենի Վարդանյան, Համբարձում Պապոյան, Ռեգիոն 5+